Ֆինլանդիայի խաղին մեկ ամիս ժամանակ ունենք, վերլուծենք Ֆինլանդիայի խաղը եւ Լիխտենշտեյնի խաղը, գիտեք, առաջի խաղը պետք է Լիխտենշտեյնի հետ խաղանք, նոր Ֆինլանդիայի հետ։ Այո, անպայման հաշվի ենք առնելու ամեն ինչ, բայց եթե նկատել եք, արդեն այս վերջի 3 խաղը մենք նույն մարտավարությունով ենք խաղում, կփորձենք երևի այս ավելի լավացնենք այս մարտավարությունը։ Իտալիայի խաղը արդեն այդ բացը ինքը լրացրել էր։ Իտալիայի խաղը երկու խաղակես կանգնեց եւ իմ կարծիքով բոլոր տեսակ քանի անգամ փրկեց թիմին։ Ընդհանրապես ես Արամին հավատում եմ, մեր երկու դարպասապաններին Արսենին էլ, Այվազովին էլ հավատում եմ, մեր Հենրիին էլ, ավակյան, որը մեծ ապագա ունի, հավատում եմ։ Ու ուղղակի ապրի Արամը այսօր իրոք, եթե ինքը չփրկեր, մեր համար շատ դժվար կլներ հաղթենք։ Հավատացնում եմ, կամ մարտի կա, կամ ինչ ձևի ցավ ունենում է, ասում ես ցավում է, հիմա հարցնում ես, ասում ես չէ, չի ցավում։ Էսի մեկ, չգիտեմ, երևի քիչ բան ա եղել վնասվածքը։ Ինչ վերաբերում է պաշտպանության աշկում, եթե նկատել եք, մեր գոլերը մեծամասնություն 80%-ը եզրերից փոխանցումներ անում, ու այդ թերացումի վրա մենք պետք է շատ աշխատենք, այո, ճիշտ եք նկատել։ Եզրերից փոխանցում ա լինում, ոչ միայն աջ կողմից, նաև ձախ կողմից ա լինում։ Նայեք Բոսնիայի գոլը ո՞ր կողմից եղավ, ձախ կողմից եղավ։ Ձախ աջ, մենք ուղղակի այդ կորցնում ենք ուշադրությունը Տուգանային հրապարակում, Իտալիայի խաղը երկրորդ գոլը որտեղ է, ձախ կողմից եղավ, հենց որ աջ կողմից չի լինում, մենակ ձախ կողմից էլ անի։ Հենրիկ Մխիթարյանը մեր հավաքի իսկականից առաջատարի պես լրիվ տարավ թիմի հետևից, թե մեծ ծավալի աշխատանք կատարեց, սևագործ գործերը լրիվ ամեն ինչ արեց, փոխանցումները, գոլը, ամեն ինչ ապրի Հենրիկը ու մնացած բոլոր տղաները, իրոք բոլորը, նույնիսկ ովքեր չեն խաղացել, բոլորի էներգետիկան, բոլորի նվիրվածությունը օգնեց, որ այսօր հասնենք, բոլորս միասին հաղթանանք։ Մենք պատրաստվում ենք Լիխտենշտեյնի խաղին, իսկ եթե միավորները հաշվենք, այո, վերադարձենք, բայց մենք պատրաստվելու ենք Լիխտենշ, ոչ թե Ֆինլանդիայի խաղին, այլ կոնկրետ Լիխտենշտեյնի խաղին, հետո կպատրաստվենք Ֆինլանդիայի խաղին, վերջում արդեն կհաշվենք, տեսնենք ինչ ա